կա իդեալական տարբերակ։ Մանրամասները՝ idealsystem.am։ Իդեալ համակարգ, դեպի կատարելություն։ Օրը թափ է հավաքում, բայց ծնկների ցավը կաշկանդում է շարժումները։ Ձեզ օգնության կգա Դոլգիտ նրբաքսուկը։ Դեղին փաթեթավորմամբ Դոլգիտ նրբաքսուկ։ Ձեր փորձագետը ցավի դեմ։ Հունվարի 23-ից 31-ը ներառյալ այցելեք Վեստա։ Ակցիային մասնակցող նշված տեսականուց գնելու ձեզ անհրաժեշտ կահույքն ու էլեկտրատեխնիկան նվազեցված գներով։ Իմացեք ավելին Vesta.am կայքում։ Մամա ջան, կարելի է։ Այ Բոնիլատ միշտ կարելի է։ Իմ անուշին միակ։ Բոնիլատ, իմ անուշ, իմ միակ։ Մի թողեք սինուսիտը խաթարի ձեր առօրյան։ Երբ քթի խցանված խոռոչները փակում են օդի հոսքը, իսկ դեմքի շրջանում ճնշման զգացումը ձեզ ուժասպառ է անում, Ռեսպերո Միրտոլ դեղապատիչները գալիս են օգնության։ Ակտիվ բաղադրիչների համադրությունը նպաստում է կուտակված լորձի հեռացմանը և նվազեցնում է բորբոքումը։ Ռեսպերո Միրտոլն օգնում է վերադարձնել ազատ շնչառությունը և վայելել կյանքը յուրաքանչյուր շնչով։ Ռեսպերո Միրտոլ։ Մի թողեք, որ սինուսիտը հաղթի ձեզ։ Никита Павлович, я понимаю, как было тяжело уйти из «Спартака» и остаться без футбола. «Арарат» — наша главная команда. Теперь тренер «Арарата» вы. Без дисциплины мы не сдвинемся с места. Мы играем в игру, в которой «Динамо» чемпион. Ломаем хребет «Арарату». Мы будем бороться за победу в чемпионате и за Кубок СССР. Вперед! С ума сошел такие заявления делать. Кто чемпион? «Арарат». Ты чё? Парни, наши бьют! Тебя ждет успех. Докажи всем, что ты победитель. Эй, давай! У вас прекрасная команда, Никита Павлович. А я буду вами гордиться. Издалека, тихонечко. Играйте сердцем. Нужно, чтобы через много лет кто-то сказал: они сделали это для нас, для всех. Итак, «Арарат» Ереван, «Динамо» Киев. Дуэль непримиримых соперников за золотой дубль. Выиграть и кубок, и чемпионат. 2026-ին Եվրոպան 75%-ով ավելի մոտ է լինելու։ Իդեալ համակարգը բացում է եվրոպական որակի և նրբագեղության դռները ձեր առաջ, հնարավորություն ընձեռելով ձեռք բերել եվրոպական արտադրողների լավագույն նմուշների նշված տեսականին մինչև 75% բացառիկ զեղչով։ Կան տարբերակներ, կա իդեալական տարբերակ։ Մանրամասները՝ idealsystem.am։ Իդեալ համակարգ, դեպի կատարելություն։